Նայ, Արամ ջան, իրանք քեզանից ակնկալիքը մենակ ունեն, որ դու, в общем, այնտեղ ինչքան կարաս մարդ ճարես, էլի։ Դե որ բանալում իմ պապ դու մտ առանձին ասես, ասես տեղը, շմ մի քիչ մարդը խնդիրներ ունի, Թյոմա գլեք, ինքս էլ ձեզի հաստատ ամեն ձևի Թյոմա գլեք։ Բացի դրանից էլ, ախպեր, իրանք էլի օգտակար են լինելու քեզ, էլի, բացի այդ գործից, քո համար էլի այդ բացի, ուզում եմ ասեմ, իրանք քեզ ինչ ասեն, էդ էլ հենց նենց չի էլի, օգտակար են լինելու։ В общем, դեմ առ դեմ հեռախոսով խոսալու բան չի էլի, դեմ առ դեմ որ տեսնանք կխոսանք, բայց ես իրանց հետ այսօր անձամբ կխոսամ։ Ասա մոգ ավտոդրա, ասա 80%-ը վարկը եկալ է, ասա օգնեք դու այդ փողը հանի, մեծ փողը։ Դու այդ վարկը կայնեցնի, այդ տոկոսը հանի, ախպեր, մինչև աշուն ասա ես տեր եմ այդ, հա։ Ես իրանց տենց եմ ասել, որ մեր կողմնակիցն ա, որ անի։ Ջոգիր, ես հիմա իրանց հետ տենց խոսալու եմ, ոնց դու ես ուզում, բայց նենց չլինի, որ իրանք քեզ օգնեն, բայց դու իրանց կողը կանգնած չլինես, էլի, ջոգում ես։ Արամ, այժմ մենք այդքան թռած թուլա չենք, մենք փողոցի տղա ենք, լավ տղա ենք, որ բան ենք ասում, էդի տենց ա։ Հա, դե էդ եմ ասում, ինքն էլ գոհ լինի, էլի, քեզանից, ջոգի։ Պասպորտ, պասպորտներ պետք է ցույց կթողենք մոտները։ Ասել է ինչ որ ներքին կարգով հրաման կա, որ աջակցենք։ Բանին, Ուժեղ Հայաստանին։ Հա։ Ես մարդկանց տարել եմ, ներկայացրել եմ իրան։ Խոսքի իրան, Ինձ հարցրեց, ասեց Մարգոն, ասի, հա, Մարգոն աշխատում է, վաղն էլ այսօր էլ էդքան հրապարակ։ Թող ուղիղ ժամը 3:30 մեր խանութի դռան դեմը լինի, ես իրան 10,000 դրամ կտամ, բենզին կլցնի։ Հա, քիչ է, կասեմ։ Հագած, կապած, սիրուն, թող մեր խանութի դռան, ասա մինչև տեղ հասի, ես բենզինի փողը կտամ։ Մարդ, ես քեզի մի բան կարող եմ մեր համար մի քիչ օգնեմ մի բանով, մի քիչ ժամանակավոր։ Հա, ոնց, բա ես հենց նենց չեմ ուզում, որ դու պրոստը, որ մեջը բան չլինի, ասենք։ Բերել եմ ստեղ, յանի որ նպաստը Մայրամի դասավորես, քիչ ենք էլ դասավորեմ մինչև։ Հա։ Հա, ում համար ես ասում։ Բանի, երրորդ համար էլ է։ Հա։ Սամոյը։ Հա, դե նենց չի, որ ես դրա մեջ չեմ։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են վարութային գործողություններ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։